Ռուսաստանի իշխանությունները կրկին օգտագործում են իրենց երկու հիմնական աշխարհաքաղաքական գործիքները՝ մերժում, ցանկացած հարցում որևէ մեկի մասնակցության ամբողջական կամ մասնակի։ Ես այստեղ չեմ եղել, դրա հետ կապ չունեմ, ընդհանրապես տեղյակ չեմ, ոչ ոք ինձ տեղյակ չի պահել եւ դախապեությունը տրամաբանությամբ։ Դրա վառ օրինակը Պուտինյան վերջին մտքերի գոհարներն են։ Ասել է, թե Ռուսաստանը չէ, որ հրաժարվել է Արցախից, դա Հայաստանն էր, որ ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս։ Երկրորդ գործիքը դա քծոցին է՝ խաբել գործընկերոջը կամ դաշնակցին, բանակցել նրա թիկունքում։ Կրկին ստիպված ենք մեջ բերել Կրեմլյան գոհարները։ Ռուսաստանի առաջնորդի խոսքով վարչապետ Փաշինյանի բացակայությունները պայմանավորված են հայաստանյան գործընթացների հետ եւ կապված չեն այդ ինտեգրացիոն միավորումների հետ աշխատանքը չշարունակելու հետ։ Ավելին, ըստ Պուտինի, ԱՊՀ-ին, ՀԱՊԿ-ին ու ԵԱՏՄ-ին անդամակցությունը դադարեցնելը հայաստանի շահերից չի բխում, եւ նա դա ասում է այն բանի ֆոնին, որ Հայաստանը օրեցօր ավելի է մոտենում Եվրամիությանը։ Հայաստանի եվրոպական դաշնակիցները գնալով ավելանում են՝ Ֆրանսիա, Գերմանիա, Մեծ Բրիտանիա, Հունաստան և Կիպրոս։ Հայաստանն իրացնելով ինքնապաշտպանության և պետական պաշտպանության իր ինքնիշխան իրավունքը, որը չի կարող լինել որևէ քննարկման առարկա։ Բոլորովին վերջերս Հունաստանի և Կիպրոսի հետ ռազմատեխնիկական համագործակցության համաձայնագրեր է կնքել, ինչը համաձայն է, որ չի կարող չզայրացնել ռուսներին։ Իսկ Կրեմլը այն աստիճան է նյարդայնացած, որ պահաբաց չի թողնում հայաստանի իշխանություններին ցույց տալու, որ դեռ իրենից ինչ-որ բան է ներկայացնում, ունի որոշիչ դեր և ինքն է իր ավիճակի տերը։ Դրա վառ օրինակը վերջերս Գյումրիում տեղի ունեցած սկանդալն էր, կամ ավելի ճիշտ կլինի ասել խայտառակությունը, երբ ռուս ռազմական ոստիկանները Հայաստանի տարածքում ոչ միայն որոնել, այլ նաև կալանավորել էին ռուսաստանի քաղաքացու, ով իրենց փախել էր բանակից։ Համաձայն եք, որ մեղմ ասած նորմալ չէ, երբ ռուսաստանի հրամանով Հայաստանում փաստացի մարդ են առևանգում։ Ավելին նորմալ չէ այն, որ մինչ հայաստանյան իրավապաշտպանները և լրատվամիջոցները ընդգծում են, որ ռուսաստանյան իրավապահները իրավունք չունեն գործել Հայաստանի տարածքում և նման քայլով կոպիտ կերպով խախտում են երկրի ինքնիշխանությունը, Հայաստանի պետական մարմինները օրեր շարունակ լռեն։ Ինչևէ, որպես ինչ-որ շապով պատասխան կարելի է դիտարկել դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրների նախարարական հանդիպումը, որը կրում էր խթանելով հավասար, մարչելի և ներառական տրանսպորտային փոխկապակցվածությունը, հանուն կայուն և դիմակայուն տնտեսությունների խորագիրը։ Այն ՄԱԿ-ի հետ համատեղ Հայաստանում երբևէ կազմակերպված ամենախոշոր միջոցառումներից է։ Ինչու ենք մենք կարծում, որ այդ միջոցառումը կարելի է դիտարկել որպես պատասխան քայլ, որովհետև համաձայն եք, որ դրան հաջորդած վարչապետ Փաշինյանի հանդիպումները Հայաստանում ԱՄՆ դեսպանի, ՄԱԿ գլխավոր քարտուղարի տեղակալ դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրների հարցերով ՄԱԿ բարձր ներկայացուցչի, ռուսաստանի փոխվարչապետի և ՄԱԿ-ի եվրոպական տնտեսական հանձնաժողովի գործադիր քարտուղարի հետ հանդիպումները դժվար թե կրեին առօրյա բնույթ։ Ինչևէ, մենք կրկին ստիպված ենք վերհիշել Զախարյան վերջին ցնդաբանությունները, որովհետև նա հանդես էր եկել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման շուրջ մեկնաբանությամբ, ըստ էության կրկներով Ադրբեջանի մեղադրանքները, իր վրա վերցնելով Ալիևի դատապաշտպանի և Ադրբեջանի ԱԳՆ դերերը։ Ըստ նրա, Հայաստանը Լաչինի միջանցքը օգտագործել է Արցախ զենք ուղարկելու նպատակով։ Ավելին, հայկական զինված ուժերը դուրս չեն բերվել Արցախից, ինչն էլ դարձել էր ադրբեջանական վերջին ագրեսիայի պատճառ։ Ռուսները վերջին օրերի ընթացքում մի քանի ոչ ադեկվատ հայտարարություններ են արել բոլոր դիվանագիտական հարցերի վերաբերյալ։ Նախ Ագիտպրոպի, այն է, ռուսական հեռուստաալիքների խախտումների մասին։ Սկզբում ասում են, թե ընդունել են այն փաստը, որ եղել են խախտումներ, իսկ մի քանի ժամ անց ասում են, թե խախտման ապացույցները իրենց չեն ներկայացվել, բայց եթե ապացույցները չեն ներկայացվել, և իրենք դեռ մի թուղթ են ստորագրել, ըստ որի ընդունել են խախտումների փաստը, ապա բոլոր հարցերը ոչ թե հայկական կողմի հետ են, այլ Կրեմլյան հիմար աշխատակիցների, ովքեր բանից անտեղի եկեն։ Ինչ վերաբերվում է հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման վերաբերյալ Կրեմլյան դիրքորոշմանը, եկեք ֆիքսենք, որ իրականությունից կտրված ստերով ու կեղծիքներով լեցուն Զախարովան ընդունակեց իծաղեցնել անգամ եփացավին։ Էլ չենք ասում խնդրին քիչ թե շատ տեղյական ցանց։ Փորձենք կետ առ կետ մեկնաբանել նրա հերթական ցնդաբանությունը։ Երկու համաձայնագրերը չեն կարող ճանաչել որևէ այլ ընտրանք, թեկուզ միայն այն պատճառով, որ դրանք սկսել են խախտվել ռուսների կողմից, հենց օրինակ Խծաբերդում և Հինթաղերում, այդ թվում ռուսաստանի ակտիվ մասնակցությամբ։ Բոլորի համար փաստ է, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները դեֆակտո չեն իրականացվում, քանի որ Ադրբեջան ռուսների լիակատար թողտվությամբ իրականացրել էր էթնիկ զտումներ։ Մինչդեռ Հայաստանը բարեխեղճորեն կատարել էր պայմանագրի բոլոր կետերը, չնայած նրան, որ դրանք բազմիցս խախտվել են ռուսաստանի և Ադրբեջանի կողմից։ Բավական է հիշել հենց թեկուզ Լաչինի միջանցքի դաժան շրջափակումը, ինչպես նաև Քարագլուխի և Փարուխի իրադարձությունները։ Նույնիսկ դրանից հետո Հայաստանը մշտապես վերահաստատել է ինքնիշխանության և իր իրավասության հիման վրա հաղորդակցությունների բացման իր հանձնառությունը։ Մի խոսքով, այն ինչ ասում են ռուսաստանի ղեկավարն ու ԱԳՆ տիկինը Հայաստանի մասին, եկեք ֆիքսենք, որ նախ ասում են արդարանալու և երկրորդ ինչ-որ բան հասկանալու համար։ Ամեն դեպքում, եթե ռուսաստանին ինչ-որ բան դուր չի գալիս, համաձայն եք, որ նա շատ հանգիստ կարող է լուր հավաքել իրերը և մի քանի օրվա ընթացքում հեռանալ Հայաստանից, նրանց պահող հաստատ չկա։
եւ որպես հետ գրություն։ Այսպիսով դատելով վերոնշված փաստերի համադրումից միանշանակ կարող ենք պնդել, որ Ռուսաստանը հանգիստ չի թողնելու մեզ։ Դրա վառապասույցը Կրեմլի եւ Կրեմլամերձ գործիչների միմյանց հակասող գործողություններն ու քայլերն են։ Ռուսաստանի ԱԳՆ-ի գրեթե պաշտոնական ուլտիմատումը Հայաստանին, երբ հաշվի չառնելով անգամ այն հանգամանքը, որ Երևանն ու Բաքուն ուղիղ բանակցությունների արդյունքում ռեալ քայլեր են կայացնում, օրինակը նույն գերիների փոխանակությունը, նույնիսկ երկու նախադասությամբ ընդունելով կատարված փաստը, ռուսական ԱԳՆ-ն գրեթե բացահայտ ափսոսանք է հայտնում, որ ինենք մասնակցություն չեն ունեցել այդ գործերում։ Մինչդեռ Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալը ողջունում է կատարվածը, ինչպես կարելի է բնութագրել, եթե ոչ դավաճանություն, Ռուսաստանի այն հայտարարությունը, որ Հայաստանը լաչի միջանցքով զենք է մատակարարել պաշտպանության բանակին։ Պարոնայք խաղաղապահներ, ինչպես կարող է Հայաստանը զենք մատակարարել առանց ձեր գիտության։ Չէ՞ որ լաչինի միջանցքը 2020 թվականի նոյեմբերից գտնվում էր ձեր վերահսկողության ներքո։ Նշանակում է, որ Ռուսաստանը ստում է բոլոր, այդ թվում ամենաբարձր մակարդակներում։ Պուտինը եւ Զախարովան մեղադրում են Փաշինյանին Արցախը հանձնելու մեջ, իսկ Բելարուսի նախագահը բարասիորեն նախորին հայտարարում է, որ Արցախյան ֆիասկոյում Հայաստանի վարչապետը մեղավոր չէ, որ մեղավորները նախկին նախագահներն են։ Սուտն ու կեղծիկը ստացել են պաշտոնական տեսք, եւ ռուսական կողմն այնքան է ստել, որ անգամ ինքն է հավատում իր կեղծիկներին։ Դրա վառ օրինակը Մոսկվայում անցկացված ինչ որ Եկատերինյան ֆորումն էր, որտեղ Շեկլիկ քարտուղարուհին նույն ինքը Մաշա Զախարովան հայտարարում էր, որ Ռուսաստանն իր պատմության ողջ ընթացքում երբևիցե չի վարել գաղութային նվաճողական քաղաքականություն, այսինքն չի եղել Կովկասին տիրելու 100-ամյա պատերազմը, չեն եղել հարավային Կովկասի համար պատերազմները, չի եղել ռուս-շվեդական, ռուս-թաթարական պատերազմը։ Ցուցակը կարելի անվերջ շարունակել, քանի որ Ռուսաստանի ողջ պատմությունը պատերազմների շարան է, զավթողական նպատակներով։ Անդրանիկ Ավետիսյան, Գագիկ Մկրչյան, Իրական Լուրեր,